Եղանակային կանխարդեսումները անակնկալներ են խոստանում, մեկ ջերմաստիճանը կտրուկ կբարձրանա, մեկ էլ ցրտաշունչ օրեր կլինեն։ Եղանակային փոփոխություններին Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության բաժնում պատրաստ են, վստահեցրեց բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատարը։ Վերջինիս խոսքով 2016 թվականի բյուջեից նախատեսված մոտ 7 միլիոն դրամից ընթացիկ տարվա հունվար ամսից մինչ օրս ծախսվել է 5 միլիոն 800 հազար դրամ։ Այս տարվա համար մնում է սպասարկել դեկտեմբեր ամիսը, նոր տարին արդեն նոր բյուջեով, նոր մրցույթով կանցկացվի ծառայային պաշտպանությունը։ Ձմեռային պաշտպանությունն արդեն երկրորդ տարին է իրականացնում է Վանաձոր Սանմաքրում բաց բաժնետիրական ընկերությունը։ Մամիկոն Մխիթարյանի խոսքով կազմակերպությունն ապահովված է համապատասխան սարքավորումներով։ Վերջերս ձեռք են բերել մայթերի մաքրման համար նախատեսված մեկ միավոր տեխնիկա, եւս մեկը նախատեսվում է ձեռք բերել առաջիկայում։ Այս պահին եղած տեխնիկան կարելի է ասել, որ բավարարում է, բայց մենք չենք սահմանափակվում դրանով, նախատեսում է թարմացնել եւ տեխնիկայի որակը, տեսականին, քանակը։ Եվ կախողի մեխանիզմներով ինտենսիվ տեղումների ժամանակ ճանապարհները մաքրելու համար կատարվում են նաև աղատրման աշխատանքներ, որտեղ որ ձյունը շատ նստած չէ, որպեսզի շուտ հալվի եւ ճանապարհը անցանելի լինի։ Անդրադառնալով անցած գիշեր տեղացած առածյանը եւ դրանից բխող բոլոր դժվարություններին, կոմունալ տնտեսության եւ բարեկարգման բաժնի ղեկավարի պաշտոնակատարը խոսեց Վանաձորի փողոցներում իրականացված մաքրման եւ աղատրման աշխատանքներից։ Աշխատանքները կատարվել են գիշերային ժամերին, հիմնականում այսօր էլ եթե տեսնեք, մեր փողոցների մեծ մասը անցանելի է եւ բաց է։ Այս պահին էական դժվարություններ չկան, ինչպիսի փոքր խնդիրներ էլ որ կան, ընթացքում լուծվում են շատ արագ։ Մենք շատ վստահ եւ համոզված կարող ենք ասել, որ պատրաստ ենք ծմեռը դիմավորել։ Հերմինե Յավերյան, Արենավաքյան, Մոլորակ։